համեցիր տեղավորվիր մեր իսկ տաղավարում, փակ իր աչքերդ և ինչպիսի զգացողություն է։ Նոր չեմ սափրվել, բայց տենց նոր սափրվելուց մի քիչ հետոյի այդ լավ, հաճելի զգացողություն։ Ոնց էլ միշտ կարծես։ Շնորհակալ եմ, մի քիչ ավելի մոտ նստեմ, չէ, դեռ մի գնա։ Լավ չեմ։ Ահա, որպեսզի ես էլ զգամ այդ թարմությունը, քանի որ Քուլինգ Ավետան նախատեսված է տղամարդկանց համար, դրա համար խնդրեցի, որ Զավենը մոտենա, նա, ով Քուլինգ Ավետայի ստեղծման ողջ ընթացքում իր լուսապսակ ճակատով ծողվել է և ասել, թե ինձ զգացողություններ է առաջացնում Քուլինգ Ավետան, մինչև այդ պահը, երբ վերջապես ֆորմուլան պատրաստ էր և կարող ենք ներկայացնել նաև ձեր դատին։ Ինչպես հասկացաք, մաշկի դուր կգա խորագրի ներքո, այս անգամ խոսելու ենք Քուլինգ Ավետայի մասին։ Սկզբնական փուլում սափրվելուց հետո էի միշտ օգտագործում, հետո զգացի, որ նաև այլ էֆեկտներ է տալիս, օրինակ ճակատիս չորացածությունը կամ աչքի բլոկվածությունն էր սկսել անցնել։ Հա, ես կփաստեմ, դրանից առաջ Զավենը հիմնականում թեփոտված ճակատով էր, իսկ հիմա մենք ասել ենք ոչ ճակատի թեփոտվածությանը, զովացնող Ավետայի շնորհիվ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քուլինգ Ավետան սկսել եմ ամեն օր օգտագործել, իր բացի թարմացնող, նաև շատ օգտակար է էֆեկտը զգալու համար, իսկ սափրվելուց հետո պարզ պատճառով, որովհետև ես միշտ խնդիր եմ ունեցել սափրվելուց հետո դեմքի, Քուլինգ Ավետայի մի երևի երրորդ կամ չորրորդ անգամ օգտագործելուց հետո պարզապես զգացի, որ այդ կարմրացությունը, գրգռվածությունը ու մի քիչ էլ այն դիսկոմֆորտը, որ համոզված եմ բոլոր սափրվող տղամարդիկ ազելիով, հա, ազելիով սափրվող տղամարդիկ հաստատ զգում են այդ դիսկոմֆորտը, սկսեց նորմալ է, որովհետեւ վնասում եք ձեր մաշկը։ Բնականաբար, ինչքան ես զգուշ ես, եթե նամանավան մի քիչ էլ խնդիր ունես, եթե մի քիչ ավելի հաճախ ես սափրվում կամ մազի հետ խնդիր, հիմա մազի հետ խնդիրը սափրվելու ամեն ինչ մնացել է, մենակ դրանից հետո էֆեկտն է կորել, որովհետեւ շնորհիվ կոնկրետ Քուլինգ Ավետայի այդ զգացողությունը, որը կա, որ սափրվելուց հետո դիսկոմֆորտը ինքնախետ չկա, բացի դրանից չկա այն վատ էֆեկտը սափրվելուց հետո, որ օրինակ, ասենք բարատնիկի կպնելուց էր ինչ-որ խնդիր առաջանում կամ նմանատիպ այլ բաներից, կամ ավետի վազելուց ու քեզ գրկելուց։ Ահա, շատ հաճախ բալիկները հենց պապանոր է սափրված լինում, ուզում են գրկել, ասում են չմոտենաս, ցավում է։ Իսկ երբ ավետա եք ցողում, ավետայով եք ցողում ձեր դեմքը հարգելի պապաներ, ձեր բալիկները, ինչպես նաև ձեր կանայք, հանգիստ կարող են ձեզ գրկել անգամ սափրվելուց անմիջապես հետո։ Դու միշտ մեքենայում ավետա ես պահում, Քուլինգ Ավետա, ինչու՞։ Կոնկրետ մեքենայի մեջ ինքը նամանավանդ մի քիչ, ասենք եթե դիսկոմֆորտ է մեքենայի մեջ, այդ խցանումներ են, այդ մի քիչ երկար ճանապարհը կամ նմանատիպ, կամ չեմ, դուք եք մի քիչ հոգնած, շատ հստակ ինքը հետ է բերում, ինքը հետ է բերում քո ուշադրությունը, ինքը քեզ թարմացնում է, ուղեղը բերում է գլխիդ մեջ։ Որ հիդրոլատների շնորհիվ է, որ կենտրոնացումը լավացնում է։ Ճիշտ ասած, ես ինձ իրավունք չեմ վերապահի քո կողքը այտենց մտքեր գեներացնեմ, որովհետև մեր գիտական ղեկավարը ու բրիտանացիների հետ մոտիկը դու ես, բանանել ես դու անում, բայց թոփ երակի մեջ իմ համար առաջի տեղում մնում է ռոզմարին, այդ մի քիչ ուրիշ է, հետո իրանից հետո գալիս է էվկալիպտը, հետո նոր դաղձ է։ Դու կփաստես, չէ՞, որ մեր բոլոր ցանը տղամարդկանց ասում են, որ իրանք մի անգամ փորձելուց հետո, լավ, երկու անգամ փորձելուց հետո միանշանակ դառնում են իրա մշտական օգտագործողը, կրողը, գովազդող ու տենց լիքը լավ բաներ։ Երիցուկից չխոսեցինք, այս սրվակում իր համար հանգիստ թագուհի կետվածքով պառկած է նաև դեղատենային երիցուկը, որ այդ գրգռված վիճակը սափրվելուց հետո, որ առաջանում է տղամարդկանց մաշկին, միանգամից հանգստացնում է։ Հո ստեղծած բանաձևի պարագայում մենք ունենում ենք ոչ միայն զովացնել, գեղեցկացնել, չգիտեմ, հանգստացնել, նաև բուժման պրոցեդուրա է լինում, կամ լավ, գոնե վերականգնման խթանում է ռեգեներացիան, նաև ցողացիրի խնդիրն է շատ կարևոր, ես բազմից եմ ասել, որ համաչափ եւ փափուկ պարկում է դեմքին, այլ տարբերակներով է, հա, դեմքին նստացնելու, ինչ որ քսելու պրոցեդուրաները, իրանք բավականաչափ գոնե իմ համար դիսկոմֆորտ են, որտեվ նաև ժամանակատար դիսկոմֆորտի մեջ ավելի լայն իմաստով ամեն ինչ է մտնում, իսկ այս պարագայում ոնց որ վիդեոյի սկզբում բոլորըս տեսանք, տենց
Պարզապես պետք է բացել եւ ցողել։ Ու քանի որ մերօրյա տղամարդիկ ավելի շատ ոչ թե գնում են որսի կամ ուրիշ ինչ որտեղ, այլ ավելի շատ համակարգչի արջև նստած է եւ իրենց որսը հենց համակարգչի միջոցով է, ասենք որ դու էլ երբ համակարգչի դիմացես, բացի մեքենայից, նաեւ համակարգչի կողքին ունես ավետա, որովհետեւ այդ կենտրոնացումը լավացնելը ու օգնելը, որպեսզի մի պահ թարմանաս, այն տղամարդիկ, ովքեր անառողջ են ապրում, դուրս են գալիս ծխելու, իսկ նրանք, ովքեր մտածում են իրենց եւ իրենց շրջապատի առողջության մասին, կարող են մի պահ շունչ առնել, մի բաժակ ջուր խմել, դեմքը ցողել ավետայով եւ շարունակել իրենց աշխատանքը, այդպես է։ Գոնե իմ պարագայում այդպես է, ու քուլինգ ավետա օգտագործողների այդպես դեռ փոքր բանակը հաստատ չէ կուզեմ ավելանա։ Ես մտածել էի, որ հենց սկզբում դու պետք է մոտենաս, ես ցողեմ ճակատը, դու հեռանաս, ես շահունակեմ շատախոսել, բայց քանի որ այսքան երկար մնացի, ես շատախոսեցի։ Ահա, մենք երկուսովի շատախոսեցինք, այսպես ասած, ասենք որ մեր քուլինգ ավետաները եւս վաճարքի համար երկու տարբերակով են ներկայանում, 100 մմ եւ 30 մմ տարողությամբ, ու ելի որպես կիրառող դու ասա, որ տարբերակը որտեղ է հարմար։ Ես 30 մմ ավետան օգտագործում եմ նաեւ մեքենայի մեջ, որովհետև մեքենայի այդ հատվածում էլի տարբեր բաներ կան, իսկ 100 մմ տարբերակը թե տան ո՞նց է կանած, ասեմ, զարդասեղանին, այն փոքրիկ հատվածը, որը նախատեսում ենք տղամարդկանց համար, ինչպես ասած, հատինն այդրանից է, զարդասեղանը, իսկ համակարգչի բարագայում բնականաբար համակարգչի սեղանի վրա այդ մոնիտորը կողքի հատվածը 30 մմ-ն անգամ հարմար է գրպանում ունենալ, տղամարդկան գրպանները մեծ են, այդ տարբերակում կա։ Համենայն դեպքում ես 100 մմ-ի կողմնակից եմ, 30 մմ-ի մոտ մենակ մեքենայում ալինում օգտագործման առումով ես մի քիչ կարողա չտեսեմ, ես մի քիչ շատ եմ օգտագործում իրան, որովհետև ավետան տնից է։ Չէ, որովհետև արդյունքն է կարևոր, էֆեկտի տեսնելու բարագայում ինքը սկսում է ակամա այդ ոնց որ օրգանիզմդ ուղեղը, չգիտեմ, մարմինը, այտենց կողքից ասում եք, դես, եթե դա էֆեկտ է տվել քեզ, ակամա մնացդաբար տարբերակով, ոնց է ծառավես լինում, ջուր ես խմում, լրիվ նույն լոգիկայի մեջ է, թե անկեղծ, իմ համար սովորական է դարձել, ինքդ էլ ես բազմիցս տեսել, թե ինչ տարբերակով չեմ մտածում ինչի, որովհետև դա կոնկրետ աշխատում է։ Մենք տղամարդիկս, մարդիկս բավականաչափ ալարում ենք ինչ որ բան անել, ու այդ ալարելու process-ի ամենա հեշտ լուծումը այս պարագայում քուլինգ ավետան է, որտեղ ռեալ ոչինչ պետք չի անել, ասենք իրան վերցնել, բացել, կարա թափտակ կարաքչը ու ինչպես ավետն է ասում, կարող եք տպտպացնել, կարող եք ոչ։ Գործընթացը վերջացավ։ Մինչդեռ այլ պարագայում մենք բնությունը հյուր եկավ այս պահին մեզ էվկալիպտի տեսքով, ռոզմարի ձեռքը բռնած։ Թարմությունը այսքան արագ ու ոչ միայն թարմությունն այլ նաև կոնկրետ մաշկի խնամքը ու մաշկին դուր գալու process-ը ինքը բավականաչափ արագացրած է, ու վստահաբար կարող եմ ասել, որ այն արագությամբ, ինչ արագությամբ ստանում եք քուլինգ ավետայով էֆեկտ, արգելի տեսանելի էֆեկտ, տեսանելի էֆեկտ, միանշանակ այլ պարագայում ես գոնե չեմ կարողացել ստանալ ու ու բոլոր այն տղամարդիկ, ովքեր ասում են, մենք խնամքի միջոցներ չենք օգտագործում կամ նման շատ բաներ, դուք կարող եք դիրքավորել ավետան որպես wellness product, անընդհատ ասում եմ ամփոփել, բայց դեռ շարունակում եմ շատախոսել, cooling ավետան, զովացնող ավետան, նախատեսված է տղամարդկանց համար, թարմացնում է մաշկը, օգնում է չջրազրկվել, կարելի է կիրառել լվացվելուց անմիջապես հետո, խորհուրդ է տրվում կիրառել լվացվելուց անմիջապես հետո, առավոտյան, երեկոյան, ցերեկը, ինչպես նաև ունենալ մեքենայի մեջ, կիրառել սափրվելուց հետո անպայման, որովհետև օգնում է շատ արագ վերականգնել այդ վնասված մաշկը, արտուցի զգացողություն չեք ունենում, ցավի զգացողություն չեք ունենում, կարմրացություն չեք ունենում, մի խոսքով մի քանի երնեք, ընդամենը 1 սրվակում։ Կարող եք ունենալ նաև գրասեղանին կամ համակարգչի կողքին, որովհետև շատ հարմար տարբերակ է այն պահին, երբ հասկանում եք, որ ձեր մտքի թելը կտրվել է կամ գնացել է հեռու, մի պահ կանգ եք առնում, շունչ եք առնում, մի բաժակ ջուր եք խմում, ցողվում եք այս զովացնող ավետ այով, մտքի թելը վերադառնում է, սկսում եք աշխատել եւ գոհացնել ինչպես ձեզ, այնպես էլ ձեր ընտանիքին եւ ձեր շրջապատող մարդկանց։ Ես կադրից դուրս գնամ, դու հետևորդների դիշացրու YouTube-ի, ահա, մնացած գործողությունների համար աճել էր քո ձեզ։ Շնորհակալ եմ։ Քուլինգ ավետապսել են ինձպես աճել էր։ Ահա։ Կարող ես հետդ վերցնել, լավ, ես կփոխանցեմ, բայց ամեն դեպքում տարքո ավետան։
Մաշկի դուր կգա խորագրի ներքո, զրուցում էինք ավետայի մասին, այդ դեպքում քուլինգ ավետայի մասին, հիշեցնեմ, որ կարող եք միանալ մեզ YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում, որպեսզի ավելի հաճախ հանդիպենք և խոսենք այն ամենի մասին, ինչը դուր է գալիս մեր մաշկին։ Լավ մնացեք, ունեցեք գեղեցիկ մաշկ և սիրեք ձեր արտացոլանքը։